Քաջարանի քաղաքապետ Մանվել Փարամազյանի գործն, ինչպես հայտնի է, մակագրվել է Վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Արմեն Դանիելյանին։ Իրավաբանական համայնքն անհանգստացած է, գործը մակագրվել է ձեռագիր կերպով։ Իրավաբան Ռոբերտ Հայրապետյանի կարծիքով, սա ազգային անվտանգության ծառայության կողմից Վերաքննիչ դատարանի մակագրող համակարգչի արգրավման սպասելի պտուղներից մեկն է։ Սրա ուղիղ շարունակությունն է, շրթայական շարունակությունն է նաև ազգային անվտանգության ծառայության կողմից Վերաքննիչ դատարանում մակագրվող համակարգչի արգրավումը, որի արդյունքում պատահականության սկզբունքով ձեռագիր կերպով Մանվել Փարամազյանի գործը մակագրվեց Արմեն Դանիելյանին, ով վաղուց մոռացել է դատավորի երդումը և այժմ երդում է տվել արդեն 3 տարի գործող իշխանություններին, և չեմ բացառում, որ նույն Արուշ Արուշանյանի կամ Մխտար Զաքարյանի կալանքի դեմ բողոքները մուրքագրվել են օրինակ Տիգրան Սահակյանին։ Ինչ հիմնավորմամբ է ազգային անվտանգության ծառայությունը արգրավել Վերաքննիչ դատարանի մակագրող համակարգիչը և ինչ կերպ է տեղի ունենում դատավորների ընտրությունը։ Մեր այս հարցինի պատասխան բարձրագույն դատական խորհրդի լրատվության բաժնի պետ Լիլիթ Շաբոյանը նշեց, որ ԱԱՀ-ում հարուցվել է քրեական գործ, որի շրջանակում դատարանից արգրավել են որոշ համակարգիչներ։ Դրանից բխող կարգավորմամբ դատական գործերը բաշխում է Վերաքննիչ քրեական դատարանի նախագահը։ ԱԱՀ-ում հարուցվել է քրեական գործ, որի շրջանակներում արգրավել են դատարաններից որոշակի համակարգիչներ, ինչի հետևանքով առաջացել է անհաղթահարելի խոչընդոտ, որի դեպքում դատական օրենսգրքի 41-րդ հոդվածի 4-րդ կետը սահմանում է, որ անհաղթահարելի ուժի հետևանքով գործերի, եթե ուղղակի հնարավոր չի իրականացնել համակարգչային ծրագրերի միջոցով, գործերը արդեն ըստ դատավորների ազգանունների այբենական հերթականության բաշխում են դատարանի նախագահի կողմից։ Սյունիքի համայնքապետների և Հանրային այլ հնչեղություն ունեցող գործերով Վերաքննիչ բողոքների քննմանը զուգահեռ ԱԱՀ-ի կողմից մակագրման համակարգիչն արգրավելն իրավաբան Հայրապետյանը պատահական չի համարում։ Համոզված է, Սյունիքի համայնքապետների պարագայում գործերը չեն մակագրվի այն դատավորներին, որոնք իրապես սպասարկում են արդարադատության շահը։ Քաղաքապետերի հանդեպ տեղի ունեցող գործողությունները միանշանակորեն քաղաքական նպատակին հետապնդում, այլ տարբերակ, երկրորդ տարբերակ այս պարագայում չի կարող լինել, որտեղ եթե քաղաքային իշխանությունները եւ առհասարակ պետական իշխանությունները, գործող իշխանությունները վախենում են անգամ համայնքապետերի օգտին սովորական կազմակերպող հասարակական ակցիայից։ Իսկ թե ինչ գործի շրջանակում է ԱԱՀ-ն արգրավել Վերաքննիչ քրեական դատարանի համակարգիչները մինչև այս պահը հայտնի չէ։ Կառույցն այս մասին որևէ հաղորդագրություն չի տարածել։ Ծառայության մամուլի և հասարակայնության բաժնից էլ հեռախոսազանգերին չեն պատասխանում։